Չկան ժամանակով եկել։ Ահա, երկու ամիս։ Գործերի բերումով։ Այո, եկել ենք ֆիլմ նկարենք։ Մենք դրա համար ամեն ինչ ունենք։ I am welcome today. My two brother from diaspora. Հայրեն հասկանում եմ։ Ինչ։ Ինչպես ձեզ հաջողվեց Ալ Պաչինոյի նման աստղին համոզել մասնակցել այս ֆիլմը։ Ալ Պաչինո, Ալ Պաչինոն ու դեղն անեցի։ Ուրբոն իմանում է ինչ անում։ Որքան վստահելի է ասի։ 100%։ Բաղը հանդիպենք մշակույթի նախարարի հետ։ This is good. Չի, լսեք, it can't be. Որտեղից են գտնել։ Ձի, ի՞նչ ձի։ Ձեր սցենարի ինչի մասին է։ Մերը շատ բարձ պատմություն ունի։ Դա եթե Ալ Պաչինոն է նկարում ձեր ֆիլմում, ապա սցենարային մասշտաբը պետք է մի փոքր ավելի մեծացնի։ Արևանքը։ Քիդնապ։ Գիրեմ Արևանքը, ինչ սերպես։ Պատմության մեջ։ Հա, բայց հետա շատ գաղափար։ Շարունակեք։ Արած սեկտինետի, մենք մեկսը տրամջի գա, ելանք եկան խոստայա ֆիլմի դի պատրաստեին։ Այդ տրանասմեն լավ պրոդյուսինգ, լսի փողը քարի տակից հեղել իսկը ճարեմ, ոկե մի մտացի։ Համո ջան, ծանոթացիս։ Պրոբլեմ ինչա, համո հետ պրոբլեմ ունես, ասա աղբերի մանանք։ Մի րոպե, եթե ես կամ, ինչ գործ ունի դամեր գործեր։ Եմես չի գլուխը։ Հեգանանայի, ես պրոդյուսերի հետ եմ խոսում։ Հագիտ, շետ։ Երևան, Երևան, դուն սիրտներս հայության, նոր գույսի, նոր լույսի, ավագան։ Երևան, Երևան, աղջիկ, ի՞նչ աղջիկ, ժամանակ չունենք աղջիկ ֆռռացնենք։